Dir Median ներկայացնում է։ Բարև ձեզ, հարգելի դիտողներ, այսօր Dir Media-ի հիմք հաղորդաշարի հյուրն է փաստաբան Գեգամ Սիմոնյանը։ Բարև ձեզ, պարոն Սիմոնյան, շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը, ժամանակ գտաք հյուրընկալվել Dir Media-ին։ Պարոն Սիմոնյան, նախ կուզեի որպես փաստաբան անդրադառնայիք այսօրվա մեր ստեղծված ներքաղաքական, ներպետական վիճակին, իրավական, մասնագիտական ձեր գնահատականը տայիք, այնուհանդերձ անցնեինք խնդիրների մեկնաբանմանը։ Նախ ուզում եմ շնորհակալությունս հայտնել, որ առիթ ընձեռնացիք խոսելու մեզ բոլորիս մտահոգող խնդիրների մասին։ Մինչև ձեր հարցին պատասխանելը, նախ եւ առաջ անհրաժեշտ եմ համարում մի քանի արձանագրում անել, նոր ինչպես ասում են, առադառնալ ձեր հարցի բունայությանը։ Դրանցից մեկը հետևյալն է. Մենք արդյոք այսօր մեզ առաջադրված իրավիճակը ճիշտ ենք գնահատում։ Արդյոք մենք հերթական անգամ ստիպված չենք խաղալ ուրիշի խաղը։ Արդյոք մենք հերթական անգամ չենք առաջնորդվում մեզ թելադրված կերծողակարգերով։ Եկեք հասկանանք այսօր, ինչպես ասում են, սեղանի վրա ինչ է դրված։ Այսօր սեղանի վրա դրված է, այսօր հանրային քննարկման առարկանը հանդիսանում, այսպես կոչված սահմանազատում սահմանագծումը, խաղաղ դարաշրջանը։ Արդյոք հնարավոր է հասնել խաղաղության այն օրակարգի շրջանակներում, որը մեզ առաջ դրված է։ Առաջ անցնելով միանգամից ուզում եմ արձանագրել, որ դա ուղղակի անհնար է, պրակտիկապես դա անհնար է անել, որովհետև հնարավոր չի խաղաղության հասնել, եթե դու չես սահմանել քո կարմիր գծերը, չես սահմանել քո ազգային նպատակները, հետևաբար նաև այդ կարմիր գծերը։ Իսկ որը պետք է լիներ ազգային գերնպատակը, որից պետք է բխեին քո քայլերը եւ ձևակերպված խնդիրները, որոնց լուծման ուղղությամբ դու պետք է մոբիլիզացնեիր ազգային ողջ մտավոր ներուժը, նկատի ունեմ քաղաքական, դիվանագիտական, իրավական, հա, պատմաքաղաքական ներուժը։ Այ երբ որ մենք սկսում ենք վերլուծել, թե մենք որտեղ ենք գտնվում, մենք նախ եւ առաջ պետք է, ինչպես ասացի, հասկանանք, թե այդ խնդիրները որտեղից են գալիս։ Եվ արդյոք մենք հետևանքի հետ չենք պայքարում։ Իսկ հետևանքի հետ պայքարելը անիմաստ, ես կասեի, գործ է, որովհետև ակնկալիքները արդյունքի վերաբերյալ շատ ավելի փոքր են, շատ ավելի քիչ են եւ ցանկալի արդյունքին հասնելու հնարավորությունները շատ ավելի աղոտ են, որովհետև եթե դու պատճառը չես հասկանում, պայքարում ես հետևանքի հետ, չես կարող ակնկալել քեզ համար ցանկալի արդյունք։ Որոնք են պատճառները, որ մենք այսօր շարժվում ենք օտարի օրակարգով, որ մենք այսօր ստիպված ենք քննարկման առարկա դարձնել ինչ-որ անկլավների, էքսկլավների, ինչ-որ, հա, այսպես ասած, գորժ զոնաների բախման, հա, այդ կետերում մեր այս ճշնամու հետ մեր դիրքերի, նրանց դիրքերի գտնվելու հատվածների վերաբերյալ արդյոք դրանք, չգիտեմ, գտնվում են, այսպես ասած, մեր սուվերեն տարածքում, կամ չգիտեմ ում տարածքում, ի վերջո այդ արտահայտությունը ինքը սուվերեն տարածք, որը քաղաքական միջավայրում օգտագործվում է, ինչ ասել է սուվերեն տարածքը, որն է այդ սուվերեն տարածքը, արդյոք մենք կարող ենք օգտագործել այդ տերմինը, չէ՞, որ այդ տերմինը իրավական նշանակություն ունեցող տերմին է, սուվերեն տարածք, ինքնիշխան տարածք, արդյոք մենք նույնիսկ դա կարող ենք կիրառել, կամ մեր հակառակորդը, մեր թշնամին եւ մեր ողերին բարեկամը, երբ որ մենք թելադրում ենք, այսպես ասած, որոշակի պայմաններ եւ կանոններ կապված այն անկլավների, էքսկլավների, այսպես ասած, քարտեզների, գլխավոր շտաբերում գտնվող քարտեզների եւ այլն հետ կապված, արդյոք նրանք որևէ մեկը կարող է օգտագործել սուվերեն տարածք եւ արդյոք դա իրավական նշանակություն ունի։ Մենք պետք է հասկանանք, որ այդ բոլոր այդ ձևակերպումները իրավական տեսանկյունից որևէ նշանակություն արժեք չունեն, որովհետեւ սուվերեն տարածք արտահայտությունը ստանում է իր բովանդակային խորքային նշանակությունը, երբ որ դու հասկանում ես նախ դա ինչ է, այսինքն պարզում ես հասկացությունը եւ հետո հասկանում ես, որ դեպքում է, որ դու կարող ես
որոշակի տարածքի նկատմամբ, հա, հայտնել քո իրավունքները, բարձրացնել քո իրավունքների մասին եւ ասել, որ դա իմ ինքնիշխան տարածքն է։ Եվ այսօր այդ համատեքստում ինքնիշխան տարածքի վերաբերյալ ձևակերպումների ձևակերպումը կամ այդ հասկացությունը բացելու համար անհրաժեշտ է գնալ հետ 100-ից 100 տարի հետ գնալ եւ արձանագրել այն իրավաքաղաքական իրողությունը, որը կար 100 տարի առաջ։ Եվ հասկանալ, որ դու չես կարող հավակնել որևէ ինքնիշխան տարածքի նկատմամբ որևէ իրավունքի եւ չես կարող նաեւ որևէ մեկին, այդ թվում միջազգային հանրությանը, այդ թվում նույն ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, հա, դու չես կարող դիմել եւ եթե դու եւ ակնկալել քեզ համար ցանկալի արդյունք, եթե դու չես ձևակերպել քո ինքնիշխան տարածքի հասկացությունը եւ չես նշել այն կարմիր գծերը, որից անդին, հա, դու այլևս այսպես ասած զիջելու, հանձնելու, փոխանակելու որևէ բան չունես, որևէ կոմպրոմիսի գնալու, որևէ սակակցության գնալու, որևէ առաջադարձություն չունես, այսինքն դա քո կարմիր գծերն են։ Կարմիր գծերը այդ առումով բնականաբար պետք է գիտակցել, որ կարմիր գծերը քո առաջին եւ միակ հանրապետության ինքնիշխան տարածքի տարածքն է եւ դրա սահմաններն են, որոնք բավարար հստակությամբ ամրագրվել են դեռևս 1920 թվականին։ Եվ այստեղ մի կարևոր արձանագրում, երբ որ դու հավակնում ես որևէ իրավունքի, որը, այսինքն հավակնում ես որևէ տարածքի նկատմամբ, որևէ հայ-ադրբեջանական շփման գծի հատվածում, հատվածի, այսպես ասած, հատվածի հստակեցմանն ես հավակնում, ապա դու պետք է հասկանաս, որ այդ նույն հայ-ադրբեջանական սահմանը, հետեւաբար Ադրբեջանի սուվերեն տարածք, Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքներ արտահայտությունները, ինչպես ասացի, չկան։ Դրանք շփման գծեր են, դրանք կամ մի կողմից սովետական Հայաստանի ադմինիստրատիվ սահմաններն են, որոնք այսօր 20 թվականի վաստուրեն նոյեմբերի 9-ի դրությամբ մեզ հարկադրվեց, այսպես ասած, վերադառնալ, նահանջ կատարել դեպի սովետական ադմինիստրատիվ սահմաններ, եւ հիմա այդ սահմանների հատվածում, ինչպես ասացի, կեղծ օրակարգերի շրջանակներում մեզ թելադրվում է նույն սահմաններով կարծես թե իրականացնել դեմարկացիան, դելիմիտացիան։ Բայց դա չի նշանակում, որ մենք պետք է տրվենք այդ օրակարգին, ինչպես ասացի, մենք որպեսզի իրավական գործընթացներ իրականացնենք, եթե ում նաեւ դիմենք միջազգային հանրությանը եւ ստանանք միջազգային հանրության աջակցությունը, մենք պետք է ասենք, որ սահմանները կարող են սահմանանշվել եւ սահմանագծվել միայն մի դեպքում, երբ որ կողմերը առաջ են բերում իրենց իրավական նշանակություն ունեցող փաստաթղթերը տվյալ սահմանների վերաբերյալ։ Հիմա պատկերացնենք, մենք հիմա հայտնվել ենք անվտանգության խորհրդում, այսինքն հարցը սահմանների բարձրացվել է միջազգային ասպարեզում եւ մեզ, այսպես ասած, հարցադրում է արվում, որոնք են ըստ ձեզ ձեր սահմանները։ Մենք ինչ ենք ներկայացնելու այդ նույն միջազգային հանրությանը։ Մենք ինչ ենք ասելու, որոնք են սահմանները։ Այսօր առաջարկվում է, այսօր մեզ առաջարկվում է ընդունել դեֆակտո գոյություն ունեցող վիճակը, սովետական ադմինիստրատիվ սահմանները, Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջև եղած ադմինիստրատիվ սահմանները։ Արդյոք մենք այս դաշտում բանակցելով կարող ենք որևէ արդյունք ստանալ։ Հա, կարող է ինչ-որ միջապով, այսպես կոչված անկլավներից մեկը մի քիչ, հա, մնա, այսպես ասած, մտնի Հայաստանի Հանրապետության տարածքի մեջ, այն յուսը հանձնվի դրան, ինչպես, հա, առաջարկվում է մեզ, որ փոխադարձ պոզիցիոնային տարբերակով, ինչպես Ռուսաստանի նախագահները ասում, միտեղ սահմանները ուղղելով, մի կողմը նրանց փոխանցելով, մի կողմը մեզ թողնելով, բայց դա արդյոք մեր համար ճանապարհ է, ոչ։ Մենք ինչ ենք առաջարկելու այդ դեպքում միջազգային հանրությանը, որ մենք ասում ենք միջազգային հանրություն։ Մենք դի արդյոք չասենք, որ եկեք փորձենք հասկանալ, ով է այսօր Ադրբեջանի Հանրապետության տարածքները, որն են։ Հարցը իրավական հիմքի վրա։ Արդյոք թե մեզ պետք է ուղենք, թե հարցը հարցադրումն ուղենք Ադրբեջանի Հանրապետության, ասենք, եկեք, այո, պատկերացնենք, մենք հիմա քաղաքակիր բանավեճի մակարդակ ենք դուրս եկել, լարվածություն չկա, կամ մի կողմ ենք թողում լարվածությունը, բերում ենք քաղաքական բանավեճի մակարդակ, եկեք ներկայացրեք այն իրավական հիմքերը, որոնց շրջանակներում դու կարող ես հավակնել, օրինակ, Քարվաչարին։ Դու կարող ես ասել, օրինակ, որ ոնց որ նախկինում եք ասում, որ Հայաստանը
հայկական զորքերը հաշվի առնելով Մաքյան վտանգության խորհրդի 4 բանաձևերը օկուպացրել են Ադրբեջանի Հանրապետության տարածքի 20%-ը։ Չէ՞, տեսեք, սա արգումենտացիա էր, որի հիման վրա ի վերջո Ադրբեջանը իրավունք ստացավ պատերազմելու։ Մենք կարծես թե սա մռոնում ենք, որովհետև ի վերջո պատերազմելու համար իրավունք են ստանում։ Եվ տեսանք պատերազմի ժամանակ, որ ցավոք սրտի այդ իրավունքը Ադրբեջանը ստացավ եւ իրացրեց։ Թե հիմա դա կարող ենք վերագրել Տրամփի ժամանակաշրջանին, շատերը կվերագրեն։ Ընդհանրապես միջազգային ընդհանրապես հարաբերությունների, հա, այդ փոխհարաբերությունների գերտերությունների միջև եղած գերտերությունների միջև եղած հարաբերությունների իրական, հա, գետնի վրա եղած խնդիրներին, տարբեր շահերի բախումներին եւ այլն, այդ կիզակետում ես հայտնում մեր հայտնվելու։ Ես շատ հաճախ ես ամեն ինչ որ ասում հիշում եմ մեր մեզ մենք պատմությունից, ինչպես հա դպրոցներում սովորել ենք միջև այլ մեր այսպես ասած չակերտավոր պատմությունը, ինչպես է դա մատուցում, Հայաստանը հայտնվել էր թբանը գերտերությունների պատերազմի թատերաբեմում։ Իսկ ինչպես է ստացվում, որ մենք միշտ հայտնվում ենք գերտերությունների պատերազմների թատերաբեմներում, որպես կանոն զոհի կարգավիճակով։ Այսինքն մենք պետք է հասկանանք, որ պատերազմելու, պատերազմում արդյունք արձանագրելու, այդ արդյունքը ամրագրելու համար դու պետք է նախ ձևավորես իրավունքը դա անելու։ Ստանաս այդ իրավունքը անելու այն աշխարհի ուժերից, որոնք տվյալ պահին որոշում են աշխարհի գլոբալ քաղաքականությունը։ Մենք չգիտես ինչի շատերը ես հետընթացս հիշում եմ, որ անընդհատ, այսպես ասած, սարկազմով եւ հումորով են վերաբերվում ամեն անգամ միջազգային հանդիպումների ժամանակ հայր եւ որդի Ալիևների մանտրայի պես անընդհատ կրկնվող եւ ոչ միայն նրանց, այլ ամբողջ քաղաքական էլիտայի Ադրբեջանի մանտրայի պես կրկնվող այն ձևակերպմանը, որ ինչպես ասացի Ադրբեջանը, չէ՞, անընդհատ պնդում էր, հղում էր կատարում Մաքյան վտանգության բանաձևերին եւ անընդհատ պնդում էր, որ Ադրբեջանի 20%-ը տարածքի օկուպացված է։ Եվ այսօր փաստացի այդ գոյություն չունեցող իրականության մեջ իրավական որևէ հիմք չունեցող երևույթի նշանակությունը իրենք, հա, այսինքն այդ օկուպացիա կոչված արտահայտությունը անընդհատ կրկնելով, անընդհատ դրան հողումներ անելով, անընդհատ, այսպես ասած, իրավականություն, օրինականություն հաղորդելով իրենց պահանջներին, հասան մի հանգրվանի, երբ որ իրավունք ստացան պատերազմելու, ուշ կիրառելու, հակադրվելով այդ նույն Միսկի խմբի ձևաչափին եւ այն սկզբունքային պայմանին, որ արգելվում է, հա, ուշ կիրառել կամ սպառնալ ուժի կիրառման սպառնալիքի շրջանակներում գործել, նրանք դա անտեսեցին, դա կիրառեցին եւ որովը իր գործնականում որովը խոչընդոտի չհանդիպեցին եւ փաստի ուժով ամրագրեցին այն դեֆակտո վիճակը, որ այսօր մենք ունենք։ Հիմա ստացվում է հետեւյալ բանը. արդյոք Ադրբեջանի քաղաքական իրավական միտքը մեզնից առաջադեմ է։ Հիմա պետք է մենք մեզ այդ հարցը տանք, մենք անընդհատ թերագնահատում ենք, չէ՞, մեր ճշնամուն, ասում ենք, նույնիսկ մեմեր կան ճշնամու վերաբերյալ, համատում ենք կենթայիների հետ ամնաճտամ եւ այլն, չէ՞, մենք ամբողջ բայց արդյունքներով երբ որ դատում ենք, ամբողջ 26 տարվա ընթացքում զինադադարից հետո մենք անընդհատ, հա, մեզ համոզել ենք, որ ադրբեջանցին կամ թուրքը կամ կովկասյան թաթարը ի վիճակի չի որևէ, հա, թե ռազմական առումով, թե քաղաքական առումով, թե դիվանագիտական առումով հասնել այնպիսի հզորության, որին մենք չկարողանանք դիմակալել, որովհետև մենք իրենցից ավելի խելացի ենք, որովհետև մենք իրենցից ավելի հին ենք, մենք ավելի մշակույթ ունեցող ենք, նրանք քոչվոր են, բայց այսօր արձանագրեցինք, որ նույն քոչվորը այսօր պետական մտածողություն է ձևավորել, պետականորեն է գործում, իսկ մենք ինչքան էլ սա ցավոտ կհնչի, վերածվել են քոչվորի եւ մեր մտածողությունը դարձել է քոչվորի մտածողություն, ֆրագմենտար ու հետեւանքային։ Այսինքն մենք կորցրել ենք ընդհանուր պատկերը, մենք չենք տեսնում ընդհանուր պատկերը, մեզ անընդհատ թելադրվում են ֆրագմենտային, ինչպես ճիշտ նկատեցիք, հա, էպիզոդներ, մեզ ուղղորդում են դեպի այդ ֆրագմենտները, մեզ ստիպում են, որպեսզի մենք քննարկենք արդեն, չգիտեմ, Տաուշի մարզում որևէ, հա, հատվացի հանձնման հնարավորությունը, քննարկում ենք Գորիս Կապան ճանապարհը, քննարկում ենք Գորիս ճակատենը, քննարկում ենք, չգիտեմ, Մաքսակետ թե չմաքսակետ,
Այսինքն այնքան են մարացրել, այնքան են մեզ խնդիրը լոկալիզացրել, կտրել ամբողջական հայեցակարգային ռազմավարական մակարդակից, որ մեզ ուղղակի, հա, դարձրել են այսպես ասած, այդ բերել են մի իրավիճակի, որ մենք այլևս փաստացի ի վիճակի չենք ռեալ դիմադրելու, որովհետև չունենք մեզ, մենք ինքներս հանձնել ենք այն կռվանները, որով կարող ենք, հա, ի վերջո պահանջատիրության հիմքի վրա հայկական հարցի համատեքստում պահանջատիրության հիմքի վրա առաջադրել աշխարհին պայմաններ, որոնք ունեն իրավական քաղաքական նախապատմություն։ Ստացվում է, որ ադրբեջանցին իր գոյություն չունեցող պատմությամբ, իր գոյություն չունեցող պետականության պատմությամբ, իր փաստորեն արեստացին էությամբ այսօր առավելություն է ստացել մեր հանդեպ, որովհետև ինքը գիտակցել է, որ հնարավոր է ստեղծել պետականություն զրոյից, եւ ինչով էլ հիմա իրենք զբաղված են։ Իրանք ակտիվ պետական շինությամբ են զբաղված։ Մենք չենք նկատում, որ Ադրբեջանում վերջին 20 տարվա ընթացքում ձևավորվել է երիտասարդություն, աճել է երիտասարդություն, ում համար այլևս քննարկման առարկա չէ, որ Սևանը գյուղ չէ, հասկանում եք։ Մենք սա բաց ենք թողել։ Մենք հումորով ենք, էլ կրկնում եմ, հումորով ենք վերաբերվում սարկազմով, իրոնիայով, որ էս ի՞նչ են ասում, էս ո՞վ են սրանք, ախր դուք ո՞վ եք, մենք ո՞վ ենք, ի՞նչ Սևանում, ոնց որ LGBT-ներ ասում, հա, ոտքերը լվանալ, մենք կգնանք Բաքվում չայ կխմենք։ Տեսեք, էս մտայնությունները այնքան խորը արմատներ են, սպրուտի պես խրվել են, հա, մեր մարմնի մեջ, որ բթացրեցին մեր հանրային մտածելակերպը, ինքնագիտակցությունը, ազգային ինքնագիտակցությունը, կորցրել ենք պետականության զգացումը, մենք այլևս ունակ չենք պայքարելու փաստացի պետականության համար, մոռացել ենք, որ ամբողջ հայ մեր ամբողջ պատմությունը ի վերջո պայքարը պետականության համար, մենք այսօր մեր երեխաների անունները դնում ենք մեր ազգային հերոսների անուններով, Նժդեհներ, Մոնթեներ, Անդրանիկներ, հա, հպարտանում ենք դրանով, բայց ի վերջո մոռանում ենք, որ այդ մարդ նշած այդ բոլոր մարդկանց, նորերա հերոսների, Լեոնիդ Ազգալդյանների, եւ չէ անունները, այսինքն այս ամեն ինչը մենք մոռանում ենք ի վերջո, որոնք մեր պայքարը ինչի մասին էր, արդյոք մեր պայքարը խաղաղության դարաշրջանի մասին էր, արդյոք մեր պայքարը սովետական Հայաստանի Հանրապետության տարածքի վրա պետականություն ունենալու մասին էր, արդյոք Արցախի հարցը կտրված էր հայկական հարցից, արդյոք Արցախը Հայաստանի անբաժանելի մաս չէր։ Ես հիշում եմ, ինչ մեզ դիմադրությանը արժանանում, երբ որ ուղղակի հասարակ պարզ խոսակցության մեջ ասում էինք Արցախը Հայաստանի անբաժանելի մասը, մարդիկ չէին գիտակցում, որ երբ որ ժամանակի նույն Մոնթե Մելքոնյան, երբ որ ասում էր կորցնենք Արցախը, կթերթենք պաշտպանության վերջին էջը, չէին գիտակցում դա ինչի մասին է։ Հիմա էլ կարծես թե գիտակցումը չկա, որովհետև ի վերջո չեն ուզում հասկանան մարդիկ, որ իրավական կռվանները, իրավաքաղաքական կռվանները քո ունեցած, իրավաքաղաքական կռվանները չօգտագործելով դու փաստացի հանձնվում ես թշնամու օրակարգին, թշնամու կմահաճույքին։ Ի վերջո միջազգային հանրությունը, ինչպես շատ հայտնի է, չէ, մենք անընդհատ, հա, մենք հայաստանից նետում ենք միջազգային հանրությունը, սա կանի արևմուտքը, սա կանի մյուսները, Ռուսաստանի Դաշնությունն է մեր դաշնակիցը, նա կանի Թուլչիտը, լավ եղբայր, բայց դու որտեղ ես, դու անելիք չունես, դու ասելիք չունես, դու քո պետականության համար անելիք չունես, դու պահանջատեր ես թե ոչ, դու պատրաստ ես հրաժարվելու քո ինքնությունից, քո իրական տարածքային ամբողջականությունից, դու պատրաստ ես պետականությունից ի վերջո հրաժարվել, ի վերջո դու հասկանաս պետականությունը ինչ է, պետությունը ինչ է, դե պետք է իսկապես, ինչպես ասեցի, քոչվորը դառնա պետություն, իսկ դու վերածվես քոչվորի։ Այսինքն այս հարցերն են, որ մենք պետք է տանք, եւ այս հարցերի շրջանակներում լուծումներ ունենանք, ոչ թե այսօր մտածենք, թե չգիտեմ որ հատվածում ինչ տեղի ունեցավ, դրանք հետևանքներ են, դա չի կարող տեղի չունենալ, որովհետեւ գետնի վրա ադրբեջանցին Կովկասի թաթարը իր եղբոր հետ, թուրքի հետ, եւ իր մշտական եւ հավերժ դաշնակից ու բարեկամ, եղբայր եւ բարեկամ Ռուսաստանի Դաշնության հետ միասին խաղում են այն խաղը, ինչ խաղացել են 100 տարի առաջ։ Միթե 100 տարվա մեր
այս ընթացքը պատմությունը ոչինչ չսովորեցրեց։ Ինչ է դրանից առաջ եղածը ոչինչ չէր սովորեցրել։ Պարզվում է, որ ոչ։ Այսօր էլ քաղաքական, իրավական, դիվանագիտական միտքը տարապում է նույն տկարությամբ, ինչ որ ժամանակ։ Հրամցվող միտքը։ Հա, ես ուղղակի որպես դրական, չգիտեմ, այսքան հայս գնահատականների շրջանակներում մի արձանագրում եմ ուզում անեմ, որը ինձ իսկապես հույս է տալիս, հուսադրում է, որ միգուցե նույն իրավական, հա, միտքը, հայ իրավական միտքը միգուցե ինչ որ էվոլյուցիա է ապրում մեր աշխի առաջ, զարգացում է ապրում եւ այսօր կարող է առաջ քաշել իրավական կռվաններ, իրական կռվաններ, որոնց միջոցով հնարավոր կլինի հասնել ի վերջո հայկական խնդրի լուծման, այդ թվում Արցախի հարցի լուծմանը եւ Հայաստանի Հանրապետության պետականության վերականգնմանը այն տարածքների վրա, որի նկատմամբ մենք ունենք իրավունքներ։ Հիմա սա ասելով ես նկատի ունեմ, օրինակ այս վերջերս հաճելորեն զարմացա եւ արձանագրեցի, որ գիտնական իրավաբաններից մեկը Հայաստանում Գևորգ Դանելյանը, իրավաբանական ուսերի դոկտոր, ի վերջո հասկացավ, որ այլևս հնարավոր չի լռել, ինքն այդպես էլ ձևակերպել էր իր խոսքը Facebook-յան ստատուսի տեսքով, իրեջում, որ հնարավոր չի այլևս լռել, ի վերջո պետք է խոսել ոչ թե խոսել իրավական կռվանների մասին ասելության, պետք չէ, վերջը ժամանակն է իրերը կոչել իրենց անուններով։ Նա ամբրագրել էր հետևյալ դրույթը, որ եւ իրավաբանում ես իր հետ համաձայն եմ եւ հույս ունեմ, որ շատ իրավաբաններ, այդ թվում նաեւ մյուս այլ իրավաբան գիտնականների, վերջո եւս կհանգեն այդ միակ ճիշտ ճշմարիտ մտքին, որ ամենը դպս հատվածային, բայց այդ առումով բավականին ճշգրիտ, որ հնարավոր չի սահմանագծում, սահմանազատում իրականացնել առանց պատշաճ իրավական հիմքի։ Ինչ առաջ մտնում են քաղաքացիները։ Իրավական չափորոշչին բավարարող իրավական հիմքի, անվիճելի իրավական հիմքի։ Իսկ ո՞րն է, օրինակ, այդպիսի մի անվիճելի իրավական հիմք։ Դանելյան Գևորգը, ես նորից եմ կրկնում, եթե ես որպես իրավաբան դրա մասին խոսել եմ գրեթե միշտ բազմիցս, ես եւ շատ այլ իրավաբաններ, ցավոք քիչ թվով փոքրատիվ մասնագետներ խոսել են դրա մասին, բայց մեր խոսքը, այսպես ասած, ավելի քիչ արժեքավոր է, քան երբ դրա մասին խոսում է իրավաբան գիտնականը։ Հիմա ի՞նչ է ասում իրավաբան գիտնականը։ Իրավաբան գիտնականն ասում է, որ Ադրբեջանի Հանրապետությունը չի կարող հավակնել այն տարածքներին, որին այսօր ինքը հավակնում է, որովհետև նույն Ադրբեջանի Հանրապետությունը 1991 թվականի հոկտեմբերի 18-ի անկախ պետականությունը վերականգնելու սահմանադրական ակտով, վերականգնելու մասին սահմանադրական ակտով, այդ ակտի երկրորդ հոդվածով իրեն ճանաչել է իր առաջին հանրապետության Ադրբեջանի ժողովրդական հանրապետության իրավահաջորդը։ Եվ այդ պահից սկսած, ըստ էության, ինքը արդեն իսկ ընդունել է այն հաստացի դե յուրե վիճակը, որը տեղի ուներ 1920-20 թվականների դրությամբ, մասնավորապես 20 թվականների դրությամբ, ապրիլի դրությամբ, երբ որ բոլշևիկյան բանակը մտավ Ադրբեջան եւ սովետականացրեց Ադրբեջանը։ Իդեպ դա այդ ակտի շրջանակներում նրանք ի տարբերություն մեզ ամրագրում են, որ օկուպացվեց Ադրբեջանի հանրապետությունը բոլշևիկյան Ռուսաստանի կողմից։ Այդ պահից սկսած Ադրբեջանը այլևս, հա, միջազգային հարթակներում, այ երբ որ մենք նախաձեռնենք այդ քննարկումը միջազգային հարթակներում, չի ունենալու այն կռվանը, որի մասին, ինչպես ես նշեցի, հայերի որդի ալիևները տարիներ շարունակ մանտրայի պես կրկնում են, որ իբր Հայաստանը կամ հայկական զորքերը, շվերնելով Մաքյան վտանգության բանաձևերը, օկուպացրել են Ադրբեջանի տարածքի 20%-ը։ Այլևս վերանում է այդ հիմքը։ Ուղղակի նա գոյություն ունել չի կարող, որովհետև առաջին հանրապետությունը Ադրբեջանի կամ 18-20 թվականի հանրապետության տիրապետության ներքո այն տարածքները, որոնց նկատմամբ հավակնում էր մինչև պատերազմը Ադրբեջանը եւ որոնք այսօր փաստացի իր ազդեցության ներքո են գտնվում, չի կարող իրավականորեն համարվել Ադրբեջան։ Այսինքն հանրային, տեսեք ինչ տեղի ունեցավ։ Մանավ հետ պատերազմյան շրջանում մեր հասարակության մեջ ձևավորվեց, այսպես ասած, սրսկվեց միտքը, որ Ադրբեջանի տարածք էր եւ այո, մի օր պետք է հանձնվեր։ Եթե դրա մասին խոսում էին քաղաքական ղեկավարները, ի նկատի ունեմ առաջին նախագահից մինչև վարչապետը, գործող
Այսինքն 4 ղեկավարների երկրի մասին, որ դրանք զիջման, փող զիջման, հանձնման, համար են, ի վերջո անվտանգության գոտի են, հա? Եթե դա խոսում էր քաղաքական մակարդակում, ընդ որում մինչև Լավրովյան պլանի մասին հանրային քննարկման մակարդակ գալը, նույնիսկ այդ խոսակցությունը չկար օրակարգում, հանրային օրակարգում չկար, հա, եթե դա քաղաքական մակարդակում գոյություն էր, հանրային օրակարգում չկար։ Ես չեմ հիշում մի մարդու, որ պատրաստ էր, հա, որևէ բան զիջելու, եւ հակառակը հիշում ենք, որ բոլորը պատրաստ էին դրա համար պայքարելու եւ զոհվելու, եւ պատերազմը ցույց տվեց, որ պայքարեցին ամենայն դեպս այն այդ օրերը, եթե հիշենք, այն միտք, այդ ես բացառում եմ, որ որևէ մեկի մոտ կարող էր առաջանալ միտք, որ ինչ որ մի պահի հանրապետության ղեկավարը կարող է, ասենք, Գորիս Կապան ճանապարհին հարող որևէ տեղամաս, ես միշտ դա չեմ ուզում ասել բնակավայր, անվանի ադրբեջանական կամ նշի տեղանունով, օրինակ Էյվազլի։ Ես ուղղակի դա բացառում եմ, ես բոլորս ենք հասկանում, որ որևէ մեկը դա կբացառեր։ Բայց էության մեջ մենք հասկացանք հետևյալը, որ դա տեղի ունեցավ, որովհետև հանրային ընկալման մեջ տեղ գտավ այն միտքը, որ այո, դա Ադրբեջանի տարածք է, եւ այո, մենք դա պետք է հանձնենք, եւ հանձնեցինք փաստացի պատերազմով, այսինքն ձևակերպվեց, որ դա պատերազմի արդյունք էր, իվերջո Ադրբեջանը կարողացավ հաղթել ռազմիդաշտում եւ արձանագրել այն փաստացի վիճակը, որը կա։ Բայց փաստացի վիճակից զատ մենք տեսանք, որ հասարակությունը ընդունեց այդ փաստացի վիճակը եւ ընդունեց, որ այդ այլևս դրանից հետո, այսպես ասած, սովետական սոցիալիստական հանրապետության Հայաստանի նկատմամբ ադմինիստրատիվ սահմանների ցանկում Ադրբեջանը սկսեց ընդունել դա։ Եվ մենք դա էլ բաց թողեցինք։ Մենք մեր զարմանալի բանը, բայց մենք արձանագրեցինք, որ հասարակությունը դա ընդունեց։ Որովհետև ընդունեց, որովհետև մենք իրեն չենք ասել, կամ ինքը չգիտի, եւ իրեն չեն սովորացրել, եւ իրեն չեն բացատրել, որ այդ սահմաններից այն կողմ եւս Հայաստան է։ Եւ մենք չկարողացանք տարիների, այսքան այս տարիների մեջ բացատրենք մեր ժողովրդին, որ Արցախը այո Հայաստան է։ Եվ եթե Արցախը Հայաստան է, ապա նշանակում է, որ Քարվաճառը Հայաստան է, Քաշաթաղը Հայաստան է, Դաշնային Արցախը, Դաշնային Արցախ ամբողջությամբ Հայաստան է, եւ հետեւաբար չի կարող որևէ սակարկության առարկա լինել։ Եվ քո կռվանները միջազգային ատյաններում պետք է բխի հենց այս կոնտեքստից, պետք է բխի Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության վերականգնման կոնտեքստից։ Ընդհանրապես միջազգային իրավունքում, չէ, հայտնի է տարածքային ամբողջականության սկզբունքը եւ այս փոխված ազգերի ինքնորոշման կոնցեպտը։ Բայց միջազգային իրավունքի նաեւ հայտնի է, որ գերակայությունը տրվում է տարածքային ամբողջականությանը։ Եվ պետությունները հարաբերվելիս, ի վերջո առաջին սկզբունքը, որ իրենց համար անկյունակարային սկզբունք, որը հարաբերական է, որից մեկնում են իրենց ծովերը, որից են շարժվում, մեկնում են, հա, իրենց քաղաքականությունը իրականացնել, այդ տարածքային ամբողջականության սկզբունքն է։ Փաստորեն ստացվեց, որ մենք հրաժարվեցինք տարածքային ամբողջականության սկզբունքի համատեքստում հայկական հարցի ընդհանուր, հա, գլոբալ համատեքստում հարցը դնելու մեր իրավունքից հոգուտ Ադրբեջանի։ Եվ Ադրբեջանը դա օգտագործեց եւ օգտվեց դրանից։ Եվ դրա համար եմ ասում, այն արդյունքը, որ այսօր ունենք, դա ընդհանրապես հետևանք է։ Եվ այսօր ժամանակն է, որպեսզի մենք կանգ առնենք եւ հասկանանք, որ այո, մենք Արցախի հարցի լուծումը, սահմանների հարցի լուծումը պետք է բխի Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության սկզբունքից։ Եվ միջազգային հանրությունում մենք պետք է առաջկաշենք Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը վերականգնելու պահանջը։ Դրանք հիմնարար հարցի փոքր դետալ։ Վերականգնելու պահանջը։ Մենք այսօր խոսում ենք դեպի Նախիջևան ճանապարհ միջանցք, չգիտեմ, այս բարախը հերթական էլի թելադրված կերծ օրակարգը։ Հիմա ճանապարհ թե միջանցք։ Ինչ տարբերություն ճանապարհ կամ միջանցք։ Ստացվում է, որ մենք Ադրբեջանին ճանապարհ թե միջանցք, թե չգիտեմ, ինչ էլ տրամադրենք, ինչ եղանակով էլ տրամադրենք Հայաստանի մարմնի վրայով ճանապարհ դեպի Նախիջևան, այսօր մենք ամրագրենք, որ օտարեցինք այս անգամ էլ Նախիջևանը, որովհետև Նախիջևան ճանապարհ նշանակում է Ադրբեջանի, այսպես Ադրբեջանի միավորումը, այսինքն Նախիջևան Ադրբեջանը։ Իսկ ես ասում եմ, որ Նախիջևան Ադրբեջան չէ եւ չի եղել երբեւե։ Ես ասում եմ, որ Կարսը Թուրքիա չէ եւ չի եղել երբեւե։ Այսինքն մենք սա պետք է հասկանանք, եթե մենք այսօր տալիս ենք այդ ճանապարհ, քննարկում ենք ճանապարհ միջանցք ուղի,
Որևէ եղանակով Ադրբեջանին Հայաստանի մարմնի վրայով դեպի Նախիջևան ճանապարհ տալու հարցը կամ անցնելու հնարավորություն տալու ընձեռնելու հարցը, մենք փաստացի այս անգամ էլ հրաժարվում ենք Նախիջևանից։ Կներեք, ինչպես 91 թվականին Արցախի անկախությունը ճանաչելով հրաժարվեցինք դեռ 91 թվականին Արցախից։ Այսինքն այս խնդիրներն է, որ այսօր օրակարգում պետք է լինի եւ քննարկման առարկա դառնա, որովհետեւ այս խնդիրների շրջանակներում է, որ հարցը պետք է լուծում ստանա։ Որովհետեւ եթե դու ընդունում ես այն իրողությունները, որ քեզ թելադրվում են, եւ սկսում ես դրա շրջանակներում բանակցել, ի վերջո ինչ որ մի հանգրվանում համաձայնության ես գալիս, կոմպրոմիսի ես գալիս, եւ աշխարհի ուժեղները քեզ չեն կարող օգնել, ունես շատ, եթե մեծ ցանկություն ունեն դա անելու, որովհետեւ ինքդ ես ձևակերպել քո առաջնահերթությունները, ինքդ ես հրաժարվել քո իրավունքներից, եւ որևէ մեկը մեղավոր չի դրանում, բացի քեզնից։ Եվ սա է, որ պետք է մեր հասարակությանը հասնենք։ Եթե մենք սա հաջողվի անել, մենք հնարավորություն կստանանք շարժվել մեկ այլ մեկնարկային կետից։ Մեզ համար ընդունելի մեկնարկային կետից, մեզ համար հաջողություն ապահովող մեկնարկային կետից։ Այլապես մենք շարունակելով քննարկումների մեջ մնալ, այս կեղծ օրակարգերի դաշտում մնալ, մնալով մենք կորցնելու ենք նաև այն քիչը, որը ունենք։ Ես 3 չի առաջորդներ, երբ որ Գորժ գայլերի Թուրքիայի, հա, հայտնի Գորժ գայլերի շարժման առաջնորդը նվիրեց Էրդողանին այսպես թուրանական աշխարհի քարտեզը։ Այսօր Ադրբեջանում շրջանառվում է Ադրբեջանի քարտեզները, որտեղ այո, Սևանը ամբողջությամբ Ադրբեջանի տարածքը, որտեղ Սյունիք ամբողջությամբ Ադրբեջանը, որտեղ Հայաստանի Հանրապետությունից փաստացի մնացել են Արեցյան դաշտավայր։ Եվ սա պատճառ է մեր այս, ես կասեի, քաղաքական տկարության, տգիտության, քաղաքական մտքի տկարության ու տգիտության, իրավաքաղաքական մտքի տկարության ու տգիտության, որը ոչ թե ինչ-որ առանձին մեկինն է, այլ սա ամբողջապես վերաբերելի ամբողջ ազգին։ Մենք ինքներս, ինչպես ասացի, վերածվել ենք ազգից, վերածվել ենք քոչվորի։ Մեր ուշք ու միտքը ինչ-որ միտեղ գնալն է, ինչ-որ միտեղ փախչելն է, հաղթականի ցուպը վերցնել, ինչ-որ միտեղ գնալն է։ Կանգ առեք, ժողով։ Շատ լավ, պարոն Սիմոնյան, շնորհակալություն մանրամասն անդրադառնալու համար այս կարևորագույն հարցերին, շնորհակալություն իրավական, իրավագիտական տեսանկյունից մեկնաբանելու համար, կարծում եմ այսօրին դրանք առավել քան կարևոր են ու արդիական մեր հասարակության համար, որպեսզի հնարավորություն ունենան մարդիկ ճիշտ կողնորոշվելու, ճիշտ գնահատելու։ Սիրելի դիտողներ, այսօր հիմք հաղորդաշարի հյուրն էր փաստաբան Գեղամ Սիմոնյանը, կհանդիպենք հաջորդ հաղորդմանը, շնորհակալություն։